Իսկ սա նշանակում է կանգառն արգելված է։ Մեքենան այս նշանի մոտ թողնել չի կարելի։ Իսկ որտեղ են մյուսները։ Ուզում էինք բոլորին պատմել։ Հիմա կգան, ուր պիտի լինեն։ Ակնություն! Ահա որ բան է եղել, փրկեք։ Ձեր, ինչ է պատահել։ Հանգիստ, հանգիստ, հանգի, Ձեր, ինչ է եղել։ Հա, իդեպ, դոն ուր է։ Ես էլ հենց դա եմ ասում։ Նրան առևանգել են։ Քաղաքում եղած ժամանակ նրան տարհանել են։ Երևի չի իմացել, թե սա ինչ նշան է։ Ու նրան սովորական մեքենայի տեղ են դրել։ Հանգիստ, ցանկացած խնդիր իր լուծումն ունի։ Ցույց տուր ճանապարհը, Ձեր, տուրբոզավրեր առաջ։ Սպասիր, իսկ թրակը? Ռոբոտը քաղաքում ուշադրություն կգրավի։ Թրակը մեզ հետ կգա, ու հավատա, նրան ոչ ոք չի տեսնի։ Մոտակայքում մի հարմար բան եմ տեսել։ Այ քեզ բան։ Պետք է հաստատ իմանանք, թե դոն որտեղ է։ Ձեր, արդեն թռա։ Ահա, այստեղ ես, հազիվ քեզ գտա։ Բռնեցին, տարան, հիմա ինչ եմ անելու։ Հանգիստ դո, սուպեր փրկիչը իմ երկրորդ անունն է, խոստանում եմ, շուտով դու ազատ կլինես։ Մեզ ոչ ոք չի տեսնում, դուրս արի թրակ։ Այստեղ ներվածք է։ Ես գտա դոյին։ Նա երկրորդ հարկում է։ Պետք է նրա կանգնասնելուն պատը ջարդենք։ Դոն անցքից դուրս կգա, հետո ես պատը կնորոգեմ, որ ոչ ոք գլխին չընկնի։ Երկրորդ հարկից ոնց է իջնելու։ Այստեղ աստիճան չկա։ Ոչինչ չի ստացվի։ Հեշտից էլ հեշտ է։ Մտածեցի, պատի մոտ բլրակ կսարքենք, ու դոն հանգիստ կիջնի։ Նայեք։ Հանճարեղ է։ Թրակ, քանդիր տանիքն ու պատի այն մասը, որտեղ կանգնած է դոն։ Անկի, դրանք մի կողմ տար, որ չխանգարեն։ Տոր, բուլ, ավազը լցրեք քանդված պատի տակ, որ հարթ բլրակ ստացվի։ Իսկ ես ինչ անեմ։ Հետևիր, որ չբռնվենք։ Մարդ է գալիս։ Էդի շինարարություն են անում։ Փորում են ու փորում։ Գանձեր են փնտրում, ինչ է։ Թու։ Գնաց, կարող եմ դուրս գալ։ Պատրաստ ես? Պատրաստ եմ։ Այդպես լավ է, մի քիչ ձախ, հիմա աջ։ Հիմա պետք է տանիքն ու պատը դնենք տեղն ու հավասարեցնենք բլրակը։ Վերջապես գնանք տուն։
Ընկերներ, չգիտեմ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Ընկերները հենց օգնության հասնելու համար են։ Բայց հաջորդ անգամ այս նշանի տակ չկանգնես։ Ա, իսկ դա ինչ նշան է։ Ամոթ քեզ, ստիպված ես կանոնները սովորել։ Իսկ օդում կանոններ պետք չեն։